Այսօրվա վիդեոմ ես մտնելու եմ իմ խաղային սերվեր դարձիկա ու դեկատեմ պրոստը գժանց։ Այսօրվա վիդեոմ ես կեզ կտամ պրամկոդեր, որը կգրես խաղի մեջ ու կստանց ռանդոմ դոնատներ։ Կարոչը գնացինք վիդեոին, լայք չմոռանաս ու բաժանորդագրվի։ Ինչպե մեզի սերվեր մտնելու համար պրոստը պետքա IP-ին դարձիկա կետ 20 կետ ռուբում սխմենք ստեղ շորթը, դա սերվեր ու շորթը ինձ ասում ար ռեգիստր եղեն, ով ինչպե մենք ռեգիստր կլնենք։ Ինչպե շորթըս դու քաջողությամբ ռեգիստրացիա անցակու ես իմ պրոստը server da vor devor yes jourts iarke spash popi proste skin ob em tis dur agalu yes habum jourts vorpes spongebob em no kino yakanishna no jourts ish kayle asel esor meng steg katelunk proste gjants u tsakhselenk lik donat u kezet avlam lik promakoder vor do proste gres khaghi mech u stanas random donat tis tis mes donat ais iarke gna darpei undegi tsar ha ko donat darsi khapum enan ay lik marti kanmen u proste gohen etis dur agalis tax a Кстати, ես են մարդ եմ, ով մորացել է ռեսուրսպակը հանի բրավլի։ Ասում են ժողովուրդս, որ սրա նման գեղեցիկ տեղ գոյություն ունի, գիտես թե ինչ եմ, ստե պրաստը վեկալում ենք ու շախտեմ, кайֆեր կայծեր ենք անում։ Դա զեցից իշտ է ռուկոյլը իշտել ներքև։ Ա, կսա, էй, ստոպ։ Էй, անգա ներքև, բայց ի՞նչ անեմ։ Ա, եւ գրեմ սլեր սպավեն, ու, օ, կստի, ժողովուրդս, որ դու պատտես սերվեր, ամենակայվոր բաներից մեկն է, որ դու չես կանելու գրես չաթում, գիտես խի, որ կռիվ չանեն իրար հետ։ Բայց ես դոնատ ունես, կարաս գրես, որտեղ ով դոնատ ունի, չաթում դժվար կռիվանի, դոնատից կզրկվի, հաստատ այդ անորմալություն չի անի։ Բայց ամենակայվոր բաներից մեկը ժողովուրդս, դու կարաս գրես սլեշ, պրաբելտաս ու օյ Кстати, ха, у тарերով գրելով ու կարաս вообще մի մանաս ինչ կոմանդներ կարաս գրես ու ու հավեսը/donat, հետ եկի ինչ կա/donat-ում/donat-ում կարաք տենք ժողովուրդս կոչումներ ու ստեղ պրոստ ինձ թոմա թե մենք այսօր դարսիկ պտենենք, դենո, դարսակապերը դարսիկով դժվար կայֆ չի լինի, էլի որ լինի։ Տաքս ու ստեղ ժողովուրդս կանք բիթքոինային, բա միրոպե բիթքոինով ինչ կարելի արդեն։ Ա, բիթքոինով կարաք արդենք սես բաներ ու նաև պրիվատնի բլոկ։ Հետ էս դուր ակալի ժողովուրդս, նե, նո դավայ դոնատ անենք։ Պրիսպի ժողովուրդս ես արեցի դոնատ ու ես արդեն ունեմ 100,000 բիթքոին։ Հետ էս դուր ակալի սերվերը տերելնել է։ Նո դա։ Եթե ուզես իհարկե դու էլ բիթքոիններ ունենաս, ժողովուրդս 100,000 պետք չի քեզ ընդհանրապես, բայց սովորական բիթքոիների քանը իհարկե կասած դարքպես ու խնդալուն գիտես որ նա մարտիկ դոնատ են անում ու առնում են քեյսեր։ Մենք էլ է դրանից առանք ու նաև դոնատ են առնում են գիտեր, բայց բիթքոին ոչ մեկ չի առը։ Բայց Չավոր բիթքոինի շնորհիվ մենք այսօր մեր բազան կպաշտպանենք։ Կարոչ կերկայլ կառնենք, կգցենք 10 միլիոնով թոցախին, որովհետև գրում ենք ժողովրդս բալանս, ահա, top, ահա, net-ից նշանակումա, arm strike 3 միլիոն։ Okay, okay. Քո Բում, սխպեցի ժողովուրդս եւ գնաց դոնատ քեյսա բացում, չգիտեմ ժողովուրդը կգա թե չէ ինձ նայելու, վсё, եկան նայելու ժողովուրդս եւ ինձ պրոստ այնքան ենք բացելու, որ ընկնի դարսիկ կիտը։ Ինձ գնում է Ай, կլաս գրում է Յաներո։ Ձեզ պեծ абсолютսիկ չգիտի ես ով եմ։ Նո, էտից դուր է գալիս։ Մենք էլի ենք բացում, ինքան ենք բացում ժողովրդս մինչև մեզ ինգնի դարսիկ կիտը։ Ու ինձ գնում է բարսիկ կիտը, էտից դուր է գալի։ Բայց չէ, մենք չենք ստոպ տալի ու մենք շարունակում ենք ժողովուրդս վրցնել, ինքան մինչև մեզ ինգնի դարսիկ կիտը։ Հա, կսած ես չֆայմեցի կիտը վերցնեի։ Նո, կսած կարան գրենք slash kit։ Так, enter tank ու շուտ վեկա։ Լենք ու չասրի շատոլիզն ու լավ ոչ ջորտս։ Սա մի հատիկ է կվրցենք, ինքան է կվրցել, միջև դարսի կիտը ընկնի։ Ջորտս մարտի կողքս կանաս, պրոստը չեն հասկան թե խիա մի հատ աննորմալ վեկալում ու սաղ դոնատները բանան ջուկի արհամարում ու եթում դեպի դարսի բայց ջորտս։ Ինքը ամենարեդկինը ու իրեն ոչ մեկի դերչինգ է։ Նո, իհարկե մեկը կա չաթ մարը չտեղ ինքը առելա պրոստը։ Բայց դոնատ քեսից ոչ մեկ չինգ է ու ես ուզում ջորտս որ ես նեմ առաջինում կընկնի։ Просто сах сервер եկել այդի բալետ, բայց ես չգիտեմ որ դա ես եմ։ Պրինցիպի ժուրտս ես իրականում ասում եմ որ դա պրոստա աննարը բացելը։ Ձեզ ես բացեցի 40-ից ավել քեզ ժուրտս։ Ինձ մենակ բարսիկ անգնում, так что ես ձեզ օֆիցիալ ասում եմ, եթե դուք բացեցիք իմ սերվերում քեզ ու ձեզ ինգավ դարսիկ, այդ հնարավորը մի օքուն գելա։ Եթե դուք բացեցիք ու ձեզ ինգավ դարսիկ, ես ձեզ առանձին նվեր ունեմ։ Իք վարտով ես շկացը բացեմ շատ ուզի։ Բայց նենց է 10 անգամ բարսիկ ինգավ ժողովուրդս։ Նո, ես լիշտո կարանք ստեղ գրենք ժողովուրդս դոնատ մտնենք ըստեղ մոտարպես ու մի քեյսի գինը ժողովրդս դու գիտես ինչ կանա ու բարսիկի գնից ինքը բավականին քիչ է так что նեծ է մեզ ձեռը տալիս տաքս օքեյ ուշքի մա ժողովրդս երևի կարելի է գրել slash kit ու վեկալել բարսիկի կիտը բարսիկի կիտը վեկալել ու ես ամեն ինչը պրոստը հակնել ու դից դուրա գալիս քսես կարամ քսեմ էսի ա հապսո չեմ կա թե չէ կտայի անպայման քես պրո շանդոլիզը տաք ժողովրդս իսկ հիմա ժամանակն եկել է որ ես առնեմ պրոստը բիթքոիններով լիքը յետակիշ կայֆեր գրում եմ չատում պրոստը slash
շոպոժոր տսի մոտ բացումը էս, ոնց որ ասում ա պատուհանը ձյաձի պեծը, տաքս, ինչ ենք առնում ժողովուրդս, ամենակարևոր բաներից մեկն է նա, որ մենք առնում ենք էլիտրան ու դվայ, կարելի էլիտրը եւ պրոստը ֆրֆրալ, տաքս, հետո առնում ենք մեզի պրիվատնի բլոկ, մեզ կարելի առնել ժողովուրդս աշխարհամնա ուժեղ կիրկան, էտի աստղային կիրկա, որի վրա ինքը ունի զաչառնել էֆեկտիվնես 10 ու դաչա 5 պրոչնես, ու դեղ գժանոս եսի միջեր ու նաեւ բուռ ունի ժողովուրդս վրեն, կարոչ կինոյա, ու տեսնենց էլ ենք նույնպես առնում, տաք, ֆ պրինցիպ էլ ինչ կարելի առնել, էլ կարելի է ժողովուրդս առնել, դովայ ես կազան տոտեմից, ու ես սրանից, ու բայց շատ բան չենք, ամեկ է ես զիլաներից մի քանի հատ կառնենք, սա պրոստ ենք սար եկել ենք ստեղ զարմանանք ժողովուրդս, այդպես դուրա գալիս, տաքս, դավայ ֆ պրինցիպ ժողովուրդս, մենք էլիտրան դավայ հակնում ենք մեր վրա, վսյո, լը, լը, նո, կսացի իմ սկինը որ կա, ինքը ինձ տվել է սենց ինչ որ էլիտրան, նյու դավ պրինցիպի, տաքս, էլիտրան ժողովուրդս հակնում ենք, ես գցում ենք մեր ես ձեռը, ես վեկալում ենք մեր մոտ, ու կանակ նենցա խմենք է զելան, որը կստաց մեզ դայսա ինչ հասես ու կինո ենք պրոստը շանդոլիս է ադում, վսյո ժորդս կարանք է թաք տենը կեսի շախտեմ ինչա կատարում, ժորդս ես արդեն շախտեմ եմ ու ժամանակ նեկա, որ մենք պրոստը կանդեք տաք, ստացի միրոպե ես գիրկեն բուրջ ունի, չյո միրոպե կգրեմ եք առնելու օրը, ու շախտանել այս նոր թարմացվեց ժողովուրդս, դրա համար մենք այսպես առնենք, կսած այս բուրի վրա ոնց հասկացա բան չկա, այն այդտեղ չունեմ ես պրոստը, ու ժողովուրդս խաղացողների համար պրոստը մենք հանդում ենք սախ շախտան, չգիտեմ իրանք ուրախ են երջանիկ են թե չէ, բայց ես ասես պրոստը սախ շախտան ժողովուրդս բարի եմ տալի ու տենա մեր մոտ իշ կստացվի, նաև մեզի պետք է ինչ-որ միտեղ մի հատ բազա սարքել, տրեշ RTP ենք ժողովուրդս գրում, բում ու ծնվում ենք չոտը ինչ-որ այսպես ինչ-որ միտեղ տաք, սեսի վիկալ մենք մեր մոտ, դյա այս պրոստը գիտես շկայ ֆոտկալի մեկ եթե թանք ժողովուրդս պվպ անենք, բայց դե նու ես չգիտեմ բախեր, կարող ինձ գան ուտեմ, որովհետև ես մենակ ունեմ խնձոր, ախ աչա ես ես գազան զելյա ժողովուրդս մոտս ունեմ, որը ինձ դաժը ուժելա տալի, ու բայց իհարկե արդյոք էտի լավ միտքա թե չէ, էտ չգիտեմ դրա համար, դրա համար կարելի է պրոստը չհատում գրել, որ եկեք վառ պվպ, ես իմ համար սարքեցի վերստակ, վերստակը դրեցի ստեղ ժողովուրդս, ու նաև ինձի, այնե, ես կարամ գրեմ սլեշ եքը, ու ես սախ վեշերը պրոստ ինչ պետքական ժողովուրդս, գցեմ ստեղ դու հետա, ու մենք հետանք ինչ-որ մեկ հետ պվպ անենք, ձյաց ես թո հետի կինո ելնելու, ինձ պի ժողովուրդս գրում ենք սլեշ եքը, ես սրան կարոչ գցում ենք տեղերը, տաք ես գիրկեն ինձ ենք պահում, տաք մեկ էլ ես գիրկեն ենք պահում, եսի թոմնա ժողովուրդս բերմա, չէ, ես սրան գցում ենք տեղը, ես էլ եմ եսի վարիտան գոնը այդքան շատ բան չկործնենք, ոյ տեակ դու տա կարջի զելյան ինչ ժողովուրդս, ես տրելաները մեզ, տեակս ու տոտեմներ կայլ է լիքը վեկալել, ես զելյայից տակ վպրինցիպի մեկ էլ ինձ թովումա ես կանը հերիքը, մենա ուժեղ տոտեմնա ժողովուրդս իմ վրա, որ ինձի տայսը ատկի դվնյա երկու ու աստրատա երկու, այսքան մեր թուրը բացի եմ, որ ամենա ուժեղ նենք դարմա և ես ուժեղ, ա կստացի սլե շոպում կա ավելի ուժեղ թուր, ես ես եմ ուզվարը, որտև եսի միլիարդ անգամ ավելի ուժեղ այմ ինից, որտև իմ ունի շարտնես 5, իսկ ինը ունի շարտնես, չգիտեմ ինձ զաչարներ, աստրատա, ա, ու, այս է, աստրատա 5 էլի, ու, կարչի չէ եսի, եսի պսյոտկի ժողտս ավելի ուժեղա, նու, վ պրինցպի, դյո ժողովուրդս, ես վարպ պվպյում եմ ու հիմա խաղացողներին գրում եմ, եկեք վարպ պվպ, ով կրեց, ըհը, ով կրեց, կստանա իմ սախ գիտը, ո՜, տակ տվո ժողովուրդը, սյո, երկու անգամ մենք սս գրում ենք, երկու անգամ, ահա, հացի էտի սպամա, դու լավ, ուսում չեն ճոգի, բայց դու կտես մի արեք, սյո ժողովուրդը, ես ստեղ եմ, ու մենք արդեն կարանք իշտենք ներքև, ձյայց, եսի պրոստը կինո ելնելու, սյո ժողովուրդը, ես էսի խմում եմ, ուտում եմ էսի նաև, դիեքս, սյո բրատանչկի, գնացիք ժողովուրդը, սյո, ես արդեն ստեմ ու կինո ա պրոստ ելնելու, որովհետև մենք ժողովուրդը, ահա որ անմահենք, ու չգիտեմ, մեր հետ էլը կռի, որ անում են, դա իրեք նեզերի հետ եմ ես պրոստը կրվում, շանդոլիզ է, տեակ ժողովուրդ սարձյո կարդար այդ ամեն ինչը թե չէ հետի իհարկե ես հետ կանը չգիտեմ, բայց առա շանդոլիզ ես չեմ կամ կրվեմ, պրոստը ժողովուրդ ես թրնելու էֆեկտ ես ինչա տալիս, տեակս խոպա նյությածը պեծյա, ոչ թե իրանք են ժողովուրդ ես ուժեղ, այլ ես պրոստը չեմ կարում իրանց հետ կրվեմ, որովհետև պրոստը գժանոց է, տեակ սպասի խոպա ժողովուրդ ես զիլյան որ խմել եմ ինձի թրնելու բանը էֆեկտ ատավի, ու այդ թրնելու էֆեկտը, ընդ
hashtag sport փորձեմ էսը թռնվերև, հենց էլ են չենք խմին ու վսյոտակի, թե չէ вообще опасный я. Вот, nice, это просто жёлтос. Թռնելու էֆեկտներ եմ տալի, տաքս, եւ ստեյս կարանք փախնենք ու փուխ, ձյոդի պիտի հազիվ փախանք, տաքս. Էս ինչ աննորմալ էֆեկտ է, ժոլտոս, ջամ բուստ է իշկու, էսի պրոստ ուժսը։ Մարունեմ նվեշ, դիշլայքը բաժան աշտագրվի պրոստ ալիքին ու ես հենց իմա կտամ քեզի կոտ, որ դու խաղը մեջ գրելով կստանաս դոնատ կեյս։ Ոտը ժոլտոս հետևյալնա, գրում ենք սլեշ, կոդ ու գրում ենք այսենց, վսյո, էսի գրելուց հետո ժողովուրդս, ձեզեց ամենա առաջինը, ձու կստանակ պրոստը դոնատ կեյս լրիվ վանվջար դիարսի կաբում, ու եթե ուզում ես առնես դոնատ կեյսեր, անպայման գնա դարգվեի ու ունդեղից առակ մաչելու անվտանք առ։ Ժողովուրդս, ես մի հատիկ է կոդ ունեմ, որը որ կտա պրոստը 50,000 դարգ կոյն, այդ պրոստը կարաս խաղում, ու չգիտեմ, ինչ որ օգտագործես, կայֆեր կայցես, ու հիմա էտի կտանք պրոստը խաղացողներից ինչ-որ մեկին, ինչ ենք անում, ժողովուրդս, գրում ենք, TX, պատրաստ, եք, բան ասեմ, TX, մեկ խնդալու կլնի պրոստը ասեն, չէ, ըհը, տաքս, ուսում ժողովուրդս, իրոք արդեն ջոգիցի, որ ես գժանոս դոնատն եմ անում, բայց մենք քան որ ես լքված եւ ոչ մեկին պետք չեկող Սպանջբոբն եմ ժողովուրդս, ինձ ոչ մեկ բան չի գրել, նյու դիավ պրինցիպի։ Ժողովուրդս, ես սա պատրաստել եմ, enter եմ տալիս մի քանի անգամ, ոտակտո, տաքս, մարդիկ եսը կտեմ, պատրաստ են թե չէ, տաքս, բաբրացկի, բրրաստը գրեք, նո իհարկե կարող եմ մտածեն աննորմալ է, մի հատ որտեղ ոչ միտը գրած չի ժողովուրդս, որ եսի ես եմ։ Տաքս, նո, դավա, վсё, պատրաստ են, տաքս, սենս գրում ենք ժողովուրդս text slash code text u isense всё братанчики text всё գնացի text տենակ իրանցից ով որ մեկնա գրում text եւ ժողովուրդս նայ նո ինչ որ մեկը կստան թե չէ նո բաբրասկի братанчики տա կարանք ժողովուրդս մենք արդեն փորձենք էս ամեն ինչը եթե մեր մոտ չստացի ուրեմն իրանցից մեկը արդեն գրել է բաբրս ես հուսով եմ փորձում բայց ինչ չի գա իրանցից մեկը всё տքի գրել է եւ բում Всё ժողովուրդս, այդ պրոմոկոդը բազմիցս մուտքագրվել է, всё, էդ ինձ դուր է գալիս։ Всё ժողովուրդս, իրանցից ինչ որ մեկը ստացավ 50,000 դարք կոին, էդ ինձ դուր է գալի եւ էդ բոմբաստիկա։ Իսկ դու եթե ուզում ես այդ հետաքրքիր գժանոց պրոստը վիդեոներ, անպայման գնա դարսի կապ խաղա ու անպայման դիշքո լայք ու բաժանորդի վերալիքին, որ շուտ դառնանք 100,000 բաժանորդ, ես ձեր սիրելի դերքսակապերը։ Հաջորդ վիդեոն ես գիտեմ ինչ անելու ու դու պրոստը պետքա լայք դնես, որ էդի դուրս գա, էդի կինոյա, էդի վիդեոյի։